Ատլետիկո, կատլետիկո, կատլետ, նույնիսկ աշխարհի ամենասոված մարդուն, որ սենց կատլետ տան, կզզվի, արա, ձեր վրից հոտ ա գալի, գարշանքի, նողկանքի, բողկանքի հոտ ա գալի, այ ոչխարներ, այ անասուններ, դուք հասել եք նրան, որ երբ որ Բարսելոնան խաղում է Ատլետիկո Մադրիդի հետ, Մադրիդի Ռեալի երկրպագուները ամբողջ հոգով Բարսելոնային երկրպագում, այ փնթիներ։ Խուլիան Ալվարեսին այն կարգի են ստորացնում, այդ մարդը դուրս է գալիս խաղադաշտ, ամբողջ դաշտում պաստառներ են, հայհոյանքներ են գռեհիկ ձևով, մտնում են այդ Ալվարեսի տուն, բոլորին գռեհիկ ձևով հայհոյում են։ Ու այս ամեն ինչը անասունի ծնունդ Ատլետիկո Մադրիդի ղեկավարների պատճառով, ասում է, էս պրինցիպի հարց է, սկզբունքի հարց է, մենք չենք վաճառելու Խուլիան Ալվարեսին մենակ 500 միլիոն եվրոյով։ Ատլետիկո Մադրիդի երկրպագուները հայհոյում են, Դիեգո Սիմեոնեն այդ գարշանք նողկանքը ասում է, ես հարգում եմ մեր երկրպագուների արարքները, նրանք ճիշտ են անում, բան սենց ոգևորում է։ Ատլետիկո Մադրիդին պատկանող թաղամասերում նրա Խուլիան Ալվարեսին հայհոյող, նսեմացնող պաստառներ են կախված։ Այս ոչխարները, ու բացի ձեր երկրպագուներից ոչ ոք ձեզ չի հարգելու այդ արարքների համար։ Մարդ ասում է, ուզում է գնա, Բարսելոնա, Արսենալ, կապ չունի, ուզում է գնա։ 150-200 մոտ միլիոն փող են տալիս։ Դե նստացնելու եք պայստայինների նստարանին, գինի իջնելու է, այդ մարդու կյանքն է վար եք տալու։ Մի խոսքով, Ատլետիկո, դուք գարշանք, նողկանք, բողկանք ակումբ եք։